Ինը ցավ, որ չի կարելի անտեսել։ Կրծքի ցավ կարող է ցույց տալ սրտի, թոքերի կամ անոթների խնդիրներ, հատկապես եթե տարածվում է դեպի ձեռքը, պարանոցը, մեջքը կամ ծնոտը։ Ցավ գոտկային շրջանում, որն ուղեկցվում է ջերմությամբ։ Հնարավոր է երիկամների վարակ, պիելոնեֆրիտ, հատկապես եթե կա ջերմություն, դող, սրտխառնոց կամ մեզի փոփոխություններ։ Հանկարծակի ուժեղ գլխացավ։ Կարող է լինել ինսուլտի, անևրիզմայի կամ ենթարախնոիդ արյունահոսության նշան։ Ցավ որովայնի աջ ստորին հատվածում։ Հնարավոր է կույրաղիքի կամ աղիքային ու միզասեռական համակարգի այլ սուր հիվանդությունների նշան։ Ցավ սրունքում այտուցով։ Կարող է լինել խորանիստ երակների տրոմբոզի նշան։ Վտանգավոր է թոքային զարկերակի տրոմբոէմբոլիայի հնարավորությամբ։ Ցավ թիակների միջև։ Կարող է ցույց տալ սրտի, աորտայի, կերակրափողի կամ ողնաշարի խնդիրներ, չանտեսեք։ Ցավ ծնոտում և կրծքավանդակում։ Կարող է լինել սրտային նոպայի նշան, հատկապես կանանց մոտ։ Ցավ ձախ ուսում շնչահեղձությամբ։ Հնարավոր է սրտի կամ թոքերի խնդիրների նշան։ Որովայնի ցավ փսխումով։ Կարող է ցույց տալ ստամոքսի, աղիքների, ենթաստամոքսային գեղձի սուր հիվանդություններ կամ թունավորում։ Կարևոր։ Այս ցանկը չի փոխարինում բժշկի խորհրդատվությանը։ Եթե ցավը ուժեղ է, հանկարծակի, չի անցնում կամ ուղեկցվում է այլ ախտանշաններով, անպայման դիմեք բժշկական օգնության։